ասած, սպասում են հարթման շրջանակներում, մեզ համար այսօր պատրաստելու է սննդաբան Լիլիթ Բասյանը։ Գնացինք։ Успех построен на любви. Лебо Голд. Սավա, կոգնի բարձրացնել կյանքի դվորակը, խնայելով թե ժամանակըդ, թե գումարըդ, Սավա մակրող միջոցներ։ Գաստրոմարկետ, քո համեղ զամբյուղը։ Բարձրակարգ և հատընտիր ձավարեղեն Մարանիկից, որը անկրկնելի կդարձնի ցանկացած ճաշատեսակ, փոխանցելով դրան յուրահատուկ համ, դառնալով անփոխարինելի բաղադրիչ ձեր խոհանոցում։ Ընտրյալ հատիկ, համի գաղտնիք, Մարանիկ։ Լիբո, էկզոտիկա Ամերիկի, դիխանիե Աֆրիկի, մագիա Ազիի, кофе из лучших кофейных регионов мира. Лебо. Кофе трех континентов. Ова. Ողջույն, Լիլիթ. Բարևձեզ. Ես հասկացա, որ դուք հաշվել չգիտեք. Ասացի 5-ը կհաշվեք, նոր կբացեք. Մեկ, երկու, երեք, չորս, հինգ. Ովա. Քաղցած ենք. Այս անգամ ստացվեց արդեն, կարելի է։ Եկեք. Շնորհակալություն, Լիլիթ, որ համաձայնել եք մեզ համար պատրաստել. Ես վստահ եմ, որ դուք շատ համեղ եք այսօր մեզ կերակրելու և առողջարար։ Ինչպես է տրամադրությունը։ Հիանալի։ Երբ եք արթնացել այսօր։ Ժամը 5-ին, ամեն օր ես ժամը 5-ին եմ արթնանում։ Ձեր տղամարդն է աղմկում այնտեղ։ Հա։ Ինչո՞ւ է բաց թողեք։ Տղամարդկանց պետք է ազատություն տալ միշտ։ Միանշանակ։ Բաբշա կապ չունի տղամարդ թե քին։ Մարդուն պետք է ազատություն տալ։ Այո։ Հատկապես տղամարդկանց է հարկավոր ազատությունը։ Երբ որ ազատություն ես տալիս տղամարդուն, ինքը շատ ավելի է սիրում կնոջը և կյանքը։ Ես считаю, что каждого человека не имеет разницы кинт тагамарт. Լիլիթ, մեր պետական լեզուն հայերենն է, դուք շատ լավ խոսում եք հայերեն, այնպես որ եկեք շփվենք հայերեն լեզու։ Կփորձեմ մենակ հայերենը այսօր խոսել։ Ինչով եք այս պահին զբաղվում, ի՞նչ է հավայն հետաքրքիր նախագիծը, շարունակություն ունեցավ, թե ոչ։ 2x-ի մասին եք։ Հա, այ իմիջիալոց հեռուստադիտողին մի փոքր պատմեք այդ հաղորդման գաղափարը և արդյոք ստացվեց, չստացվեց։ Իրականում շատ լավ ստացվեց, իրականում մեծ աղմուկ բարձրացավ, քանի որ Հայաստանում տենց հաղորդում չի եղել, երբ որ երկար ժամանակ նույն տան մեջ մի քանի աղջիկ են գտնվում և բնականաբար այնտեղ տարբեր փորձություններ են լինում, համ իար միս են ուտում, համ իար սիրում են, համ իար սովորացնում են, համ էլ նիհարում են։ Ձեր կուրքը Քսենիա Սապշակն է եղել, հա, ժամանակին։ Չէ, չեմ կարա ասեմ։ Նա նմանատիպ Սապշակը լիներ, то ուրեմն անպայման սիրո պատմություն կմցնեի մեջ։ Չէ, նա էլ մոտավորապես այդպեսի, չէ, նախագծից դարձավ հայտնի, մոտավորապես։ Դե հա։ Կա այդպեսի բան։ Դե ես Քսենիա Սապշակ դեռ չեմ հասել։ Բայց դուք եք արծեմ հարուստ հայր ունեք, լուրջ։ Ամեն տարի տարից տարուց դուք գալիս եք եմ ինձ։ Գործարար, լավ, հարուստ ճաս, գործարար հայր ունեմ։ Թողեք միտքս ավարտեմ։ Խնդրեմ։ Գիտեք ինչն է, որ ձեր մեջ ես տեսնում եմ պրոգրես չկա։ Իհարկե չկա։ Ներքին, այսինքն ներքին աշխ չկա, որ դուք հասկանաք, որ հարստությունը միատն է, այդ լինել մարդ։ Ես ասեմ, լիովին համաձայն եմ։ Ես էլ եմ շատ հարուստ ի դեպ և ներսս շատ հարուստ է, ասում են ամենայն դեպքում։ Ասում են։ Ես իմ մասին չասեմ, այո, ասում են ներսի ներքին հարուստությունը շատ ավելի կարևոր։ Բայց ինչի՞ համար է հարուստությունը
բանանում։ Չէ, ուզում եի զուգահեռ անցկացնել։ Ես գիտեմ, որ ձեր հայրն էլ է գործար, դուք էլ եք գործարար, չէ՞։ Այո։ Ահա։ Լավ, իսկ նախագիծը ինչու շարունակություն չունեցավ, ինչու՞։ Նայեք, նախագիծը եղել է առաջի սեզոն, եղել է երկրորդ եթերաշրջանը եւ անպայման կլինի երրորդ եթերաշրջանը։ Հիմա գաղտնիքը չեմ բացի, ինչու՞ չկա, քանի որ շատ-շատ մոտ ժամանակներում կհասկանաք ինչու, ինչ թազա պրոյեկտ ունեմ եւ ամբողջ ուժս, հոգիս, սիրտս հիմա ուղղված է այդ պրոյեկտի վրա։ Էլի սև հացերի հետ է կապված։ Գաղտնիքը։ Գաղտնիքը։ Արդեն սև սև սնկերի հետ է կապված։ Արդեն մենակ ածուխ չի, aloe vera։ Իսկ սունկը ինչ կապ ունի այսօր, ինչ է գովազդում, ինչ մեսիջ եք մեր հերոստատիտողին փորձում ուղղել։ Իրականում սունկը կապ չունի, ինձ աչքն ամենաշատը դուրեկ է, ես Թայլանդից էի գնա։ Третий глаз. Раскрытие третьего глаза։ Ահա։ Բայց ես օրինակ դեմ չեմ լինի, եթե այսօր սունկ պատրաստեք մեզ համար։ Ես քան չեմ սիրում սունկ, դուք սիրում եք։ Ես սիրում եմ սունկ, բայց սունկը առողջարար է, չէ՞։ Հա, խնդիր չկա, եթե սիրում եք ձեր ցանկությամբ, ոնց ասեցի, Լիլիթ, տղամարդու խոսքը կարևոր է։ Տղամարդու խոսքը վերջնականն է միշտ Հայաստանում։ Հայաստանում տղամարդիկ տղամարդ են, այլ ոչ թե աշխարհում զգացել եք, չէ՞, տղամարդիկ մի քիչ արդեն իհարկե լավ է, որ մեծամասնությունը այդպես չէ, բայց լավ, աշխարհը թողնենք մի կողմ, բայց Հայաստանի հայ տղամարդ ուրիշ տղամարդ է, դուք դա գիտեք։ Ես լավ առումով եկեք ամուր պինդ, ինչու՞, դուք այդ կարծիքին չեք։ Ես այն կարծիք եմ, որ մեր հայ տղամարդիկ դեռ պետք է մի քիչ իրենց վրա աշխատեն, ու եթե իրանք այդ ստերեոտիպից դուրս գան մի քիչ, որ մենք ենք, որ կանք, հաստատ ահագին պրոգրես կլինի։ Մի գուցե, բայց լավ, թողնենք այդ թեման։ Թողնենք կադրից դուրս կխոսենք հայ տղամարդու առավելությունների մասին, որոնք բազմաթիվ են, բայց հայ կանայք էլ առավելություններ ունեն։ Օրինակ ձեր առավելությունները, Լիլիթ, կմատնանշեք։ Ես փորձեմ տեսնել ձեզ մոտ ինչ աճ կա եւ ինչ բարձունքներ եք հասել։ Դեկե կասեմ, իմ ամենամեծ առավելությունը, ոնց եղել է ու միշտ կլինի, այդ լինելն է, ոնց ես կամ։ Չցույց տամ կամերայի դեմ։ Չցույց տամ կամերայի դեմ ինչ որ կերպար, այլին եմ ստեղ կամ դրսում կամ շրջապատում, հայտնի կամ ոչ հայտնի, նույն մարդը։ Եվ ամենամեծ պրոգրեսը, որը ես կարամ ասեմ ձեռք եմ բերել, ու որին ես անչափ շնորհակալ եմ, ներքին հանգստություն, որ չկա այս բառը, չգիտեմ հայերեն ոնց ասել, սպրոտիվլենիա։ Այո։ Այսինքն դու ընդունում ես կյանքը, որ ինչ որ եթե անգամ մի բան լինում է ոչ քո սրտով, սոպրատիվլենյան սա է, դա դիմադ, պիտի դիմադրես իմ բրթելուն եւ չընկնես։ Իսկ կարող է ես համառոտ թողեմ եւ ընդունեմ, որ տենց պետքա լինի, այդ ոչ թե դու հանձնվում ես այդ վաղտ, այդ վաղտ դու արդեն ընդունում ես ինչի համար է քեզ այդ ամեն ինչը տրված։ Եվ ես շատ ուրախ եմ, որ 33 տարեկանում ես հասել եմ նրան, որ գինը տարիքը չի ասում, երբևիցե ոչ մի տեղ։ Ես ասում եմ։ Ինչու՞։ 63-ում էլ կասեք, 63-ի։ Լավ։ Շնորհակալություն անկեղծության համար։ Ինչ-որ շատ փիլիսոփայական մուդի մեջ եք։ Ինձ մոտ այնպեսի տպարություն է, որ սկսել եք յոգայով զբաղվել կամ տանտրայով, չգիտեմ ինչ, հա, ճիշտ եմ։ Կա տենց բան։ Տեսնում եք զգացի, թե ինչ աճ կա ձեզ մոտ։ Բայց այնուամենայնիվ, Լիլիթ, մենք քաղցած ենք։ Ինչ եք այսօր մեզ համար պատրաստելու։ Իմ նոր հացով, ալոյայով, ձեր համար շաուրմա։ Իսկ նրանց համար, ովքեր միս չեն ուտում, օրինակ ես միս չեմ ուտում։ Չեք ուտում։ Ինչ կարաչարքի։ Բանջարեղենով շաուրմա։ Կա այդպիսի բանավոր է։ Սա էլ է ձեր արտադրանքը, Լիլիթ։ Այո։ Գաթա, դիետիկ շատ պոպուլյար է։ Հա, իսկ ինչա, շաքարաված մեղր չկա, հա, մեջը դրա համար, բա ինչ է, ինչն է փոխարինում։ Քաղցր, չէ՞։ Ստևիա։ Օ։ Լավ, դե ինչ, շաուրմա ենք պատրաստում։
Այո։ Լոշիկ պիտի գնենք, թե դուք ու։ Չէ, ես արդեն ունեմ։ Դուք արտադրում եք լոշիկ։ Այո, լոշիկ չի լավաշ։ Սև լավաշ։ Սև չէ։ Չէ։ Ալոյայով։ Լավ, լավ, լավ։ Բացահայտումներ կլինեն մեզ համար։ Առաջարկում եմ ընդմիջենք, միասին գնանք Գուրմենիա Գաստրոմարկետ, Թումանյան փողոց, Թումանյան 5-ահասերում է Գուրմենիա Գաստրոմարկետը, գնումներ կատարենք և վերադառնանք։ Մեծ սիրով։ Գնացինք, ժամանակ չկորցնենք, թե չէ շատ եք սոված։ Ինչ էիր ասում հայ տղամարդու մասին, ինձ տվել է, հայ տղամարդու նման կարգին տղամարդ, թասիբով, նամուսով, սաղ աշխարհում տեսել ես, որ տեղ հրավիրեն բան, հայ տղամարդը բան, հաշիվ չփագի կամ մեջքին չկանգնի կնոջ, հետը տակ, հետը կրասիվ, հետը հիանալի բան է, հայ տղամարդու նման թասիբով տղա, տղամարդ. Ты считаешь, что ты сейчас имеешь это? Я? Все армянские мужчины такие. Да. Инч. У меня другое совершенно мышление и совершенно другое. Каждый видит то, что он хочет. Хорошо, опиши идеал мужчины для тебя. Какой? Идеал мужчины меньше слов. Меньше слов. Мало говорить. Истинный мужчина, который действительно из себя что-то представляет, он не будет говорить «я». Да, я да. Согласен с этим. А что ты сейчас видишь? Мы только говорим. Я говорю «мы», армяне. Мы только говорим. «Мы». Я считаю, что когда человек вообще красит мало слов, и мужчину также красит очень мало слов, а вы меня снимаете. Лилит? А я. Հիանալի եղանակ է։ Այո, գարվունա։ Ինչ եք այսպես գույնս գույն հագուստ կրում, ուշադրություն գրավելու համար է։ Չէ։ Կպտտվեք մի պա, տեսնեմ ինչ է մեջքին։ Իսկ ինչու՞, նախասիրությունը ինչու՞ այսպիսին, որ գույները շատ լինեն։ Ես սիրում եմ։ Դուք սիրում եք, ում։ Սիրում եմ գունավոր տարբեր շորեր, զգեստներ։ Ոտքով քայլել Երևանում սիրում եք։ Այո։ Հա, կարող ենք ձեզ հանդիպել երեկոյան ժամերին ոտքով քայլելիս։ Երեկոյան դժվար, քանի որ 9:30-ից քնում եմ։ Լուրջ։ Այո։ Հստեն չեք վայելում գիշերային Երևանը։ Չէ։ Վստահ եմ, այս մեքենան է ձեր մեքենան։ Այո։ Դատ կբացատրեք ինչու։ Երբ որ հայ տղամարդը ձգտում է այսպիսի մեքենա վարել, ինչ որտեղ հասկանալի է։ Բայց երբ որ կինը այսպիսի տղամարդու համար այնուամենայնիվ նախատեսած մեքենա է վարում, այդ տեսակ ինձ համար անհասկանալի է։ Սա կարծեմ նույնիսկ Միացյալ Նահանգներում և աշխարհում զինվորական մեքենա է, զինվորների համար նախատեսված, բանակի։ Նայեք, իրականում այս մեքենան եղել է մանկությունից իմ երազանքը, հիմա արդեն ես իրան վաճառում եմ, քանի որ հասել եմ նրան, որ ինչ-որ ժամանակահատված չեմ ուզում անգամ մեքենա քշեմ, բայց ես գնել էի նրա համար, որովհետև ես նենց ձևի մարդ եմ, ինչ նպատակ, ինչ երազանքներ դրել եմ անգամ փոքր տարիքին, ես զգտում եմ դրանց հասնեմ։ Հեծանիվ եք, հա, մյուսը, արդեն հեծանիվով եք տեղաշարժվելու։ Կարող է։ Լավ, դուռը ձեզ համար բաց եմ։ Վայ։ Այ ճիշտ էր ասում, մեր հայ տղամարդիկ։ Չի ասեք էլի հայ տղամարդիկ։ Ապրեց։ Ահա։ Ինչավ լիլ, ձեր կյանքում առաջի անգամ են ձեզ համար դուռը բացում։ Իրականում այդքան տենց տղամարդկանց հետ շփում չունեմ, որ մեկին թողեմ դուռս բացի, թե ոչ։ Լավ, հասկացա։ Գնացինք։ Սիրում եք Երևանը, լիլի։ Շատ։ Ոնց կարեմ չսիրեմ։ Դուք մոտարապես արդեն մի 10 տարի է, չէ՞, որ տեղափոխվել եք, թե ավելի շատ։ Չէ, 10, կարող դաժե ավելի մին քիչ-քիչ։ Քիչ, Մոսկվայում էիք բնակվում։ Այո։ Իսկ կարոտ դեպի Ռուսաստանի մայրաքաղաք կա, չէ։ Չէ, ընդհանրապես, վերջի անգամ երբ եք եղել այնտեղ։ 4 տարի առաջ։ Ու ձգտում չկա։ Իսկ ինչի համար եք սիրում Երևանը, ինչով է նա ձեզ գրավել։ Իսկ ո՞նց կարաս դու չսիրես քո տունը։ Ես չեմ նայում։ Սպարիչ պատասխաներ։ Հասկացա։ Լիլիթ, իսկ
Հասկացանք Ռուսաստան չեք գնում, Մոսկվա չեք գնում, բայց ես ձեր էջին մեկ-մեկ հետևում եմ, տեսնում եմ, որ բավականաչափ ճամփորդում եք, Թայլանդում եք, հա, ճիշտ եմ նկատել, ինչ առիթով, ուղղակի զբոսնում եք։ Ուղղակի իրականում ես ունեմ տարին այդ մի քանի օրը, երբ որ հեռախոսս չի գալիս նամակներ կամ զանգեր իմ հաճախորդներից այդ նոր տարինը, մնացած ժամանակ, անգամ եթե ես ինչ-որ մի տեղ գնում եմ, կապ չունի, մեկա ես իմ հաճախորդների հետ կապի եմ։ Որպես տուրիստ եք այնտեղ։ Հա, որպես տուրիստ։ Գործնական չէր այցը։ Չէ, չէ։ Եվ ձեր տպավորությունը։ Ես հիացած եմ, անկեղծ, ես հաստատ այդ ոչ վերջին անգամն էր, որ ես այնտեղ եմ լինելու, անպայման, ինչքան հնարավորությունների, անպայման գնալու եմ այդ երկիրը։ Հասկանալով, որ ձեր հնարավորությունները անսահման են, ես հասկանում եմ, որ ամիսը մի անգամ կգնաք այնտեղ։ Լիլիթ, հաղորդման այս հատվածում միշտ հետևյալ հարցն ենք հնչեցնում. Ինչը և ինչպես կարելի է փոխել, ինչպես կփոխեք մեր երկիրը, որպեսզի մեր հայրենակիցների կյանքը մի փոքր ավելի բարելավվի, ավելի բարեկեցիկ ապրենք, ինչը կարելի է փոխել մեր երկրում։ Ամեն մարդու մեջ, որ լույս լինի։ Այդ գիտեք ոնց, վարակիչ այսենց ասեմ, եվ որ դու լույս ես նվիրում, լույս ես տարածում, դու դիմացից մարդուն վարակում ես, և այդ մարդն էլ այնք ուզում մեջը լուսավորվի, այդ գիտեք ինչ է նշանակում։ Եվ որ դու ինչ-որ մի քայլ անում ես, թեկուզ բարին չէ, լավ քայլը, դու չես սպասում դիմացի մարդուց անգամ շնորհակալություն, դու էդ անում ես, որովհետև քո ներսն է ուզում։ Կներեք, ռուսերեն պտի ասեմ, закон притяжения такой, когда ты даешь свет, свет обязательно возвращается. Այդ վաղտ անպայման ամեն ինչ շատ կփոխվի։ Որովհետև ցավոք սրտի հիմա մենք սովորել ենք ավելի շատ բողոքենք, ասենք, վատա, սենցա, պողոսա, պետրոսա, ես ճիշտ չի, բայց մենք ամեն մարդ, երբ որ իրանից սկսի, ամեն մարդ, երբ որ ինքը ասի, թե կուս, ինքը ինչ կարա, ես նայեք ոնց եմ մտածում, ես ինչ կարամ անեմ, ես թե կուս մի հատ փոքր ժպիտ կարամ մարդուն նվիրեմ, և այդ մարդու երեսին ժպիտ գա։ Հիմա ձեզ առիթ եմ տալիս, խնդրեմ, ժպտացեք բոլոր հայ տղամարդկանց և ասեք, որ նրանք լավագույնն են աշխարհում։ Բնականաբար։ Պատկերացրու եք ինչքան հայ տղամարդիկ հիմա իրենց գնահատված կզգան։ Բնականաբար հայ տղամարդիկ լավն են, դե ես հայ եմ, հո չեմ կարող ասեմ, որ… Բա հենց այդպես ենք սկսել հաղորդումը։ Բայց ամեն մարդ, երբ որ հասկանա, որ անգամ լավը պետքա իր վրա աշխատի, այդ վաղտ արդեն խոսքեր չեն լինի։ Շնորհակալություն, Լիլիթ, մեր նկարահանումը արդեն կշարունակենք Գուրմենիա գաստրոմարկետում։ Լիլիթ, այո, գնացինք։ Գնացինք։ Երբևէ եղել է Գուրմենիա գաստրոմարկետում։ Այո։ Թումանյան 5A հասցեում կա, նաև Աբովյան փողոցի վրա, իսկ եթե ժամանակ չունեք, օնլայն կարող եք գնումներ կատարել, այցելելով gourmenia.m կայքը, Սայլակ թե Զամբյուղ։ Զամբյուղ։ Ինչու Սայլակը ձեր գույների հետ կսազի։ Շատ լավ, խնդրեմ, գնացինք։ Գնացինք։ Բայց Սայլ կսազի ինձ, ես կարող եմ այսպես ձեր հետևից վարել այս մեծ Սայլակը։ Կարող եմ այսպես գնալ, լավ է։ Ոնց հարմար է։ Գնացինք։ Я уступаю тебе как мужчине։ Լիլիթ, ձախ կողմում ամենամեծ օրգանիկ բաժինն է Հայաստանում։ Ես կարծում եմ, ձեզ կհետաքրքրի այս բաժինը հատկապես, ճիշտ եմ, թե ոչ։ Հետաքրքիր է, իսկ ինչու՞։ Տեսնում եք, ամեն ինչ առաջարկում են և ամեն ինչ օրգանիկ է։ Կարող ենք բարեխոսել, կարող եք բերել ձեր ապրանքը։ Գնանք առաջ։ Գնանք, բայց բանջարեղենը որտեղ է։ Կրուասանների հանդեպ թուլություն ունեք, թե ոչ։ Լավագույն կրուասաններն են քաղաքում։
Քաղաքը խոսում է այս կրուասանների մասին։ Չեք օգտագործ։ Գնացինք Բանջարեղենի բաժին։ Ահա, միայն Բանջարեղեն թե։ Այո, միայն։ Մեզ ուրիշ բան էլ է հարկավոր։ Չէ։ Կարող եմ ես ոչխարի պանիր ընտրել ինձ համար։ Կարող ես։ Խնդրեմ, ինչ Բանջարեղեն է հարկավոր։ Ահա։ Մարոն։ Հազար։ Հազար։ Այո։ Սովորում ենք գրագետ խոսել հայերեն։ Դու սունկ էիր ուզում։ Ինչպես։ Սունկ էիր ուզում։ Սունկ։ Թե չէ ուզում։ Երբ որ տեսա ձեր շապիկի վրա, այո։ Դե սնկով կանեմ։ Սնկով շաուրմա։ Լավ։ Ու բիբարա մեզ հարկավոր։ Պղպեղ։ Կծու թե։ Չէ։ Լիլիթ, մի հատ չերի լոլի կարող ենք գնել, հա։ Գնել։ Սիրտս ուզեց եւ ոչխարի պանիր գնեմ, հա։ Կարելի է։ Այո։ Ինչ ենք խմելու, Լիլիթ։ Ջուր։ Ջուր։ Շաուրմայի հետ ջուր, լավ։ Միգուցե հյութ ինչ որ։ Գինի ընտրեմ սպիտակ, չէ՞։ Ընդհանրապես չեք խմում, Լիլիթ։ Չէ, իրականում եկել է, չեմ թաքցնի, որ խմել եմ։ Չեմ թաքցնի, որ եթե սիրտս ուզենա կխմեմ։ Ոչխարի պանիր, իսկ կարո՞ղ եք դուք ինչ որ ուրիշ պանիր ցանկանաք։ Բարի ձեզ, մեզ ոչխարի պանիր կտաք։ Լիլիթ։ Այո։ Ձեր գնահատականը Գուրմենիա գաստրոմարկետին։ Շատ լավն է։ Անպայման մի մեկով տղուս հետ կգամ կրուասանները կփորձեմ։ Կարո՞ղ եք այնտեղ սեղանիկներ կան։ Էդ էին այն։ Վայելեք։ Եվ Գուրմենիա գաստրոմարկետը ձեզ կուտակային քարտ է տալիս, այսուհետ կուտակեք եւ գնումներ կատարեք կուտակած դրամով։ Շնորհակալ եմ։ Ահա։ Եվ այսպես 6058 դրամ եւ թույլ տվեք վճարել։ Կարող եք կուտակել։ Իհարկե, ոնց կարամ ես չթույլ տամ։ Դուք ու ասում եք, որ հայ տղամարդը։ Այո, հայ տղամարդը վճարում է միշտ։ Բոլոր կանանց համար, ում հրավիրում եմ։ Սրան, դու արդեն ինձ թողում ես այն մտքերը, որ արդեն ոնց որ նորից ուզենամ ամուսնանամ։ Նորից։ Հա, այս բարերիցդ հետո։ Կամաց-կամաց փոխում ես։ Ես ձեր Լիլի թույլ կտակ այս մոտակա հարսանիքը բաց թողեմ, մյուսին կգամ։ Որովհետև կարծում եմ, այո։ Դու մտածում ես, որ եթե ես մեկ անգամ եմ ամուսնանամ, ու դու կարող ես 3 անգամ ամուսնանալ, ես մեկը բաց կթողեմ, մյուսին կգամ։ Չէ, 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 չէ։ Ինչու՞ ոչ։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Գուրմենիա գաստրոմարկետ, քո համեղ զամբյուղը։ Լիլիթ, համեղ ճաշատեսակներ պատրաստելու գաղտնիքներից մեկը համեղ բաղադրիչներն են, օրինակ նպարեղեն, ալյուրը եւ իհարկե համեմունքները։ Իսկ եթե նաեւ գեղեցիկ փաթեթավորված են մաքուր եւ տեսակները շատ, ապա պատրաստման ընթացքը դառնում է կրկնակի հաճելի։ Մարանիկ ընկերությունը սպառողն է ներկայացնում ձավարեղենի եւ համեմունքների ինչպես ավանդական, այնպես էլ հազվագյուտ եւ հարուստ տեսականին 100% բնական կակաո ենք բերել, որը յուրատուկ համ եւ բուրգ հաղորդի յուրաքանչյուր թխվածքի։ Մոտ 30 տարի հայկական շուկայում է շատ որակով, իսկ ամենակարևորը շատ համեղ, կարկախոսը Լիլիթ, հիշում եք Մարանիկի։ Ընտրյալ հատիկ, համի գաղտնիկ, Մարանիկ, սիրով նվիրում ենք։ Շնորհակալություն, մեծ սիրով կօգտվեմ։ Լիլիթ, ներկայացնեմ Լեբո սուրճի աղացած տեսականին, որը մշակվում եւ աղացում է հատուկ տեխնոլոգիայով։ Հատկավոր էսպրեսո սուրճի սիրահարները գնելիս ոչ միայն հաճելիորեն կզարմանան բավականին մատչելի գնով, այլ նաեւ համային եւ որակական բարձր հատկանիշներով։ Տորաբիկա ընկերությունը առաջարկում է 3-1-ում նոր քրիմի լատե սուրճը, որ առանձնանում է քինքին հաճելի նրբամուծությամբ եւ անկրկնելի բույրով։ Coffee Joy-ի խվածքաբլիթ իր արտադրման տեխնոլոգիա եւ հատուկ բաղադրիչների շնորհիվ ունի անկրկնելի համ Lebo սուրճ երեք աշխարհամասերից, սիրով նվիրում ենք Լիլիթ։ Շնորհակալություն, ես շատ եմ սիրում սուրճ։ Կարծում եմ բավական տևական ժամանակ սուրճ եք գնել։ Այո, այո, շնորհակալ եմ շատ։ Լիլիթ Լաբադան ռուսական լավագույն սնունդ արտադրողներից է, որն իր արտադրանքի համար ընտրում է միայն թարմ եւ բնական բաղադրիչներ, Լաբադա մայոնեզն ունի ընդգծված նուրբանբ, ուստի այն կարելի է օգտագործել տարբեր աղցաններ պատրաստելիս, ցանկացած աղցան Լաբադա մայոնեզով կդառնա նուրբ եւ համեղ։ Լաբադա բուսայողերն ունեն հաճելի համ եւ բույր, տապակելիս չեն փոխում սննդի համը, օգտակար են ինչպես տաք, այնպես էլ սառը օգտագործման դեպքում, ըստ ռոսկաչ 20 թվականի հետազոտության արդյունքների, Լաբադա արևածաղկի ձեթը ստացել է 5
աստեղ եւ մուտք գործել առաջին կարգի ձեթերի կատեգորիա։ Սիրով նվիրում ենք։ Շնորհակալ եմ այսքան նվերների համար։ Լիլիթ, ուշադրություն, նորույթ հայկական շուկայում սավամաքրող եւ լվացող միջոցներ։ Սավասպասք լվացող հեղուկը հեշտությամբ կերացնի յուղային հետքեր անգամ սառը ջրում, մաքրության հետ կապված ամեն ինչ առաջարկում է սավան, գիտես ինչով է առանձնանում սավան։ Ինչով։ Գնով, շատ ավելի մատչելի է, քան նմանատիպ մաքրող միջոցները։ Բացառապես եվրոպական հումքերով, գերմանական տեխնոլոգիայով բարձրակարգ հայկական արտադրանք։ Խնայիր ժամանակդ եւ օգտվիր բարձրակարգ մաքրող միջոցներով։ Սիրով նվիրում ենք։ Վայ, ապրեք դուք, ես ինչքան լավ նվերներ եք ինձ օգտակար բերը։ Լիլիթ, վերադարձանք եւ սկսենք պատրաստել։ Դավայթե։ Ես մտածում եմ դուք հաստատ գող կմնաք։ Մենք։ Այո։ Այո։ Եվ մեր հետևորդները, որովհետեւ կիմանան հեշտ եւ արագ պատրաստելու ձև տան պայմաններում շալմա ու կարևորը առողջ բլեք քոլի ալոյով թազա նոր լավաշով։ Իսկ դու օրինակ սուրեն գիտես ալոյեի օգտակար հատկությունները։ Լսել եմ, բայց եթե դուք ավելի մանրամասն ներկայացնեք, շատ ուրախ կլինեմ։ Ռուսերեն ասում։ Ну, փորձեք հայերեն սկսել կամ ռուսերեն ասեք, ես թարգմանեմ ֆրանսերեն։ Նայեք, ամենակարևորը, որ ինքը ամենա Самое важное. Самое важное, որ ինքը Ինչո՞ւ շառնակի քայլ։ Ինքը сильнейший ուժեղագույն антирадикал, убивает раковые клетки։ Այո, քաղցկեղա ген բջիջները սպանում է։ Улучшает пищеварительный тракт. Մարսողությունը լավացնում է։ Ով ունի խոց, գաստրիտ։ Դա հայերեն էր կարծեմ։ Շատ լավ է օգտագործել ալոյան։ Սաղ աշխարհով մեկ արդեն ալոյան ունի մեծ պոպուլյարություն, հենց իաբուժու բուժման, ճիշտ եմ ասում։ Բուժիչ, հատկությունների պատճառով։ Այո։ Իսկ որտեղից եք գնում ալոյը, աճացնում եք տանը։ Չէ, ֆիրմա կա, որ աճացնում է։ Թանկ հաճույք է ալոյը։ Ալոյն բավականին թանկ է, դրա համար ցավոք սրտի ինքնարժեք նրա բավականին թանկ գալիս, հասարակ եթե հացը վերցնես, հասարակ հացից ինքը բավականին թանկ է։ Խոսքը լավաշի մասն է, չէ՞, ոչ թե հացի, թե հացել կա ալոյով։ Չէ, հաց չկա, ես ուզեցա անկեղծ ասեմ, պատրաստեմ լավաշ, քանի որ մենք հայերը սիրում ենք լավաշ։ Տեսնում եք, ես էլ եմ սլաբադա օգտագործում։ Ճիշտ է, կան շառնակեք օգտագործել, որովհետև շատ որակով ձև։ Հիմա պիտի հավի կրծքամիսը տապակենք, հա՞, ճիշտ եմ հասկացա։ Այո, սկզբից հավի կրծքամիսն ենք տապակում, հետո բանջարեղենը։ Այո, հետո ավելացնելու ենք բանջարեղեն։ Դուք միս ուտում եք և թրջնամիս նույնպես, հա՞։ Նայեք, ես խոզից արդեն 10 տարի է հրաժարվել եմ, տավարի միս այդքան շատ չեմ սիրում, այդ պատճառով էլ չեմ ուտում։ Բայց թրջնամիս ուտում եք։ Այո։ Եվ ծովամթերք եք ուտում։ Ո՞վ ծովամթերք, այո, ես շատ եմ սիրում ծովամթերք։ Լիտ մի փոքր պատմեք ձեր հետևորդների մասին, ինչպես եք կարողանում նրանց օգտակար լինել։ Շարունակում եք, կարծեմ բավականաչափ օրվա մեջ հարցեր են ձեզ տալիս, կադրից դուրս ասացիք, որ մոտավորապես 500 նամակի պատասխանում եք։ Այո, նայեք, ես միշտ այն սկզբունքով եմ աշխատել, որ կապչուն ինչքան հաճախորդ կունենամ, միշտ զանգերին և նամակներին ես պետք է պատասխանեմ, քանի որ ես մտածում եմ, եթե մարդը ընտրել է ինձ,
Апа ինքը ոչ թե աշխատողին է վստահում, այն ձա վստահում, ու քանի որ ամեն մարդ ով ունի ավելորդ քաշ, իսկ ավելորդ քաշը այսուհետ պրոստը տենց ձեռք չես կարա բերես, պատճառ ունի, և այդ պատճառը, որ ես հասկանամ, ես պետք է հաճախորդի հետ կապի լինեմ, պետք է հասկանամ, ինչից կարա ինքը կորցնի մոտիվացիան, որտեղ այն թույլ տեղը, երբ ինքը հանձնվում է։ Դուք բժշկական կրթություն ունեք, Լիլիթ։ Չէ, դրա համար ես նուտրիցոլոգ եմ, հայրենիս չգիտեմ այդ ոնց է, նուտրիցոլոգի է, պետք չէ, որ ինքը բժշկական կրթություն ունենա, ու իրականում ես չեմ ուզում ինչ-որ հանկարծ ինձ բժիշկները վատ հասկանամ, բայց ցավոք ինչը մեզ սովորացրել են շատ հին մեթոդով, իսկ աշխարհը փոխվում է։ Եվ ես ինքս երբոր սովորել եմ ինստիտուտի պիտանյա, ես ինքս իմ մեթոդն եմ ստեղծել, որով շատ մարդիկ, ու ես նույնպես, եթե դուք տեսնում եք, իմ քաշը չի ավելանում, և ես միշտ ֆորմայի մեջ եմ, ոչ թե ես ոնց ասեմ միշտ դիետայի վրա եմ նստած, ոչ, քանի որ ես սվում եմ… Սերպը, սեղ աղացիկ։ Այո, քանի որ ես սվում եմ առողջ, իտեք ինչ… Եվ սառնան էլ չունեք, չէ, մթեք չեք պահում տանը, կամ կողպեք է դրա սառնանի վրա։ Չէ, կարակ նայք ինչ կա սառնարանում, ես դեմ չեմ։ Բայց ես չեմ տեսնում ձեր սառնանը որտեղ։ Ես հա։ Բացեմ, չէ, հիմա բանջարեղ են է լինելու, հիմա բացեմ, ասեմ ինչ կա։ Հա, բանջարեղ են, սունկ, բայց գազավորված ըմպելիքներ կան։ Երեխայիս ընկերները շաբաթօրը եկել էին մեր տուն, և բնականաբար ես չեմ կարա իմ հյուրին ասեմ, որ իմ տան պայմանները մեր… Տանը գազավորված ընտելիք չեն։ Ես իրավունք չունեմ ուրիշի երեխային, ինչ-որ սովորացնեմ, ինչի յան կարելի է, ինչի չէ, ես տենց երբեք ինչ… Դուք չեք խմում գազավորված ընտելիք։ Չէ։ Իսկ բնական հյութեր… Սիրահար չեմ, իմ համար ջուր, մաքսիմում ջերմուկ կարամ խմեմ։ Գազավորված ջուր, պարզ է։ Իսկ ջուրը հատուկ ինչ-որ տեղից, էներգիայով լիցքավորված և այլն, թե ուղղակի ծորակից ջուր է։ Չէ, 5 լիտրով առնում եմ ջուր։ Ահ, լավ, խանութից գնում եք ջուր։ Գնում եմ, այո, բայց ես թողում եմ, որ ինքը նստայած անի, գոնը տենց… Մի օր։ Ես օր գոնը կես։ Որը քանի լիտր ջուր է պետք ըմպել, որպեսզի առողջ լինենք։ Նայք, եթե ոչ ամառային սեզոնին, ապա… Ավելի շատ։ Եթե ամառ է, եթե ոչ ամառ է, մեկ ու կես, եթե ամառ է, քանի որ պոտվիդիլին է, ուխոջդ վադա, բնականաբար ավելացնում ենք, բայց այդ ոչ տղամարդկանց ականանց է վերաբերվում, տղամարդկանց է բնականաբար ավելի շատա, ամառային սեզոնին 3 լիտր էր կարա հասնի։ Չգիտեմ ինչու, ինչ-որտեղ կարդացի, որ ձմռանը ցուրտ եղանակին ավելի է անհրաժեշտ ջուր շատ օգտագործել, քան ամռան։ Նասկոլկը լուդի, ստոլկը մնինի, ես ասում եմ են ինչի ես եմ անում ու ինչի ես եմ իմ… Մեկը ասումա պետք է վշիտվեց նորմու վադի կաժզվ չլավեկը։ Ես… Կաշի հետ կապված, թե… Այո, ես էդ երբեք չեմ արե, չեմ անի։ Երեխիկ, այս խիա կանտեյների մեջ, որովհետև ես մեր Black Coffee ֆիրմինի սոուսնա, ես ցավոք սրտի ձեզ չեմ կարա ասեմ… Բաղադրիչներ։ Բաղ, այո։ Ես հասկացա, ինչ է, կատնամթերք է ամենաշատ էլ, հա, ճիշտ է։ Դե… Չէ։ Դե, չեմ կարա ասեմ… Լավ, մի ասեմ… Հեռուստադիտողները կոմենտներում կգրեն, ինչ է։ Մինչև այս է, ուրեմ է սպասիք ես մի հատ մանքրեինք։
Բայց այդ արքիրը, որ ինձ համար հատուկ չնախատեսեցիք, հիշում եք ինձ ասացիք, որ բանջարեղենով առանձին շարումա պտի պատրաստեք, մորացակ, թե դեռ ամեն ինչ արջևում է։ Կփորձեմ արջևում լինի, բայց ինձ թվում է, որ չէ։ Չէ, լավ, չէ, ես սունկ կուտեմ ուղակի հոմ։ Սպասի, դու մի քիչ առաջ ասեցիր, որ մեր հայ տղամարդիկ շատ ինտելիգենտ են, շատ զիջող են, վասպիտն է եւ այլն, ճիշտ է, չէ՞։ Այո, այդպես է։ Դե որ զիջող են, ուրեմն պետք է փյուրը այն ինչը ես հյուրասիրում եմ, պետք է օգտվեն։ Դե կան տղամարդիկ, որ թռչնամիս չեն ուտում, միս չեն ուտում։ Իսկ վաղուց չեք ուտում։ Այո, բավականին տևական ժամանակ չեմ ուտում։ Խոզի միս 15 տարի, մնացածը երևի արդեն մի 8-7 տարվա պատմությունը։ Ուտաբարի միս բան չեք ուտում։ Ոչ, պատկերացնու՞մ եք։ Ոյ վեգետարիանես, պոլուվեգան։ Ես ծովամթերք եմ ուտում։ Ծովան օգտագործում եք։ Այո։ Պոլուվեգան ո՞վ։ Այ իս каких соображений։ Просто չի մարսվում, թե դուք խորացել եք մի քիչ ավելի շատ, ասեմ, սենց հոգևոր։ Էզոտերիկայի մեջ եմ խորացել։ Ուսումնասիրը եւ հասկացե, որ կարելի ապրել առանց մսի եւ թռչնամսի։ Ահա, եւ հարցեր ես եմ տալիս Լիլիթ այստեղ։ Այս պահին ցանկանում եմ եւ ձեզ եւ մեր հեռուստադիտողին հիշեցնել, որ հաղորդումը կարող են դիտել եթեր գնալուց անմիջապես հետո։ Լսում եք ինձ, Լիլիթ։ Լսում եմ, դե գործ։ Այցելելով չեն սպասում կետեմ կայքը, կարող են մեզ հետևել մեր ինստագրամյան էջում, տելեգրամում, նույնիսկ տիկտոկում։ Նոր գործողություն ունենք, թե ընդմիջենք կշարունակենք։ Ընդմիջենք։ Ընդմիջեցինք։ Աստոն ինձ համար չես սարքելու առանձին, եղավ Լիլիթ աղջիկ։ Դե լավ կսարքեմ։ Ոչ մեզ ներկայացում բեմադրենք, ոչ մի ներկայացում։ Ենի տակա վրիևնայի, ադնը պիրիստայն։ Ենի տակա։ Ենի վրիևնը։ Ենի, թե գդի է տակայ վրիևնը, ռազվի պսմտրի նը մինյա, ռազվի я могу быть вредной։ Иногда, часто, всегда։ Нет, ты не усвоил один урок. С каждым человеком общаешься так, как он понимает. И тогда не будет никогда ни разочарований. Степхин от Керри. Кани вор ерц арха сарак чем сиру марканц негац, не? А? Айт паджаров. Ես քեզ համար կսարքեմ միատեր առանձին բանջարեղենային։ Բայց չէ, ես կարող էի ուղղակի այդպես հումսունք ուտել բալզամիկ սոուսով, էլ։ Դե ոնց, դու իմ տանը հյուր ես։ Լավ, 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 հա։ Ես չեմ կարա դեն։ Համաձայն եմ։ Լիտ։ Ինչի համար է սա կապված այստեղ։ Ռեզինիչկա։ Ուրեմն կարաս ինձ թվում է շատ հերոստադիտողներին կհետաքրքրի։ Հետաքրքիր կլինի։ Это մի հատ շատ կարևոր դաս է ձեռք բերում այս ռեզինիչկա։ Օրվա ընթացքում, երբ որ դու ունենում ես վատ մտքեր, որ դու կարենաս կառավարես քո մտքերը, որտեվ մտքերից ամեն ինչ է սկսում։ Դու երբ որ վատ մտք ես ունենում, ինքդ քեզ ուժեղ բան ես անում, ձգում ես, որ ցավա։ Լուրդ։ Այո։ Եվ այտենց ուղղեց սովորում ա, որ դու վատ միտք պետքա չմտածես, պետքա անգամ չարտահայտես, որտև միտքը մեծ ուժ ունի։ Ես ինչու՞։ Չի վարվի, չի վարվի։ Չէ։ Հասկացա։ Հա, հասկացա։ Փորձի, ինձ թվում է շատ օգտակար կլինի, քանի որ իրականում փորձված է, իրականում աշխատում է այդ մեթոդը։ Փորձեք եւ կտեսնեք։ Կփորձեմ, բայց անպայման է այդպես ցավացնել, ուրիշ կերպ կարող եմ ցավացնել։ Հա, իմաստը նրա մեջ է, որ նայ
Мозг очень хитрый, очень-очень хитрый. Дуян нынче соворотнес, им катенскани. И через боль ты приучаешь свой мозг. А если инка хаджорт анкам, анкам я ты узенам отдать, инка еще люя вор цаво, цавома. А, аскаца. Это хир, окей, банецуне. Лав, има тапакелек банджаререн, я в ней соуси меч, арранс. Айо. Хавикарска мысия. Айо. Тапакек, мэнкэнт миченк, шаунакенк. Лид, чистым сгум, ми тесак, вес ми кани талва меч. Ангестацеле стандартве, а? Гармония. А, пенсбанка. Айо. У норд дачвацка дзерки тавелаце. Менак дзерки, че эскар, эс авелаце, эс авелаце спасек. Вай, вай, вай. Знаешь, что такое лотос? Да, знаю. Начитан я, наслышан, Лильджа. Да. Это кан дебиль че. Ну, Ду вон ты рожу. Ты шаурман, хатук лошикуни, че? Из кого зичем им тега, кани ворду джентльменес? Есть старатся, а? Из дукин шарцер такин? Есть шарцер там. Хентрем тавек, есть каровем старатся. Тукел хентвек ворчвару. Артем печи. Печи старатся. Артем старатся. Хазаре е катратац еф. Керат степрина. И мавайте номинг. А есть. Лил выстаек, бурай скарцками сепец. Умчинац. Лап, усанг, тук чиштек. Садзер импровизация нет, иншор митех порцелек. Менг сенс стехцу менг мергетерум. Минки чуриш дев, бенакана бармер полностью рецептов чем карадзесь сюсь там. Угу. Ченьке лузун. Вес пастен дуке кегинака. Айо. Верт? Угу. Искиншор керп такаснел кам. Найк, ян карабиан такаснел. Бетима чем узена такаснел, вора ветев. Месяц этот голодерин кадер така, плюс если я шат так хотнес, бенакана бар мароле клыкви. Лилит наев, это как я инспеса я вортери центем вом, матагатсум неле импровизационел. Сев хати хет кап вати мартен лаваши евален евален. Наек, ес хамар. Лукашкарум езакинек те. Да нет, конечно. Ка, это писи мешакуйт, а? Ираканум, я считаю, что это тоже творчество. Угу. Я творю. Тук стерца горцумек. Хайрен хосек, хайрен. Угу. Пайц ашхарум порцека. Порцы инч накати унек. Айс писи меткери, гагапарнери. Найк, ефер ян так хацнумес, инка айсен скапнелюя. Има карам тогэм минкич. Хави вера аранзет аранзвош ми бан, ян такачнумес. Инка сенсация чора нума купнума. Байскани вордук шат соватек. Ес вочает кан, профетев. Ха? Хац панир кера, байс давит кахцасе. Икек декоры хамареш. Инч, лолик. Декоры хамареш сирун дезвартарем. Кетсек, Лилит, кетсек. Мы самар шат нам спасали, вор дук. Аш чаб лав тирапету мэк хуаноцин. Бария хужак. Са Давид хи амаре. Ха. Айс кане, ха? Ха. Хэх чайт тагамар. Пат гирасмэм, кахцас тун вэра дарна цанэр ашхатан кайн.
օրվանից հետո պատիկով սիրուն անեմ սպասում եւ այսպես տանը սեղան փրած չլինի կինը խոհանոցից գա ասի սիրելի տղամարդ խնդրեմ կշտացիր սեղանի շուրջ չենք նստելու նստելու որ խնդրեմ կդնես սեղանին սա հա տանեմ դնեմ առանց խնդրելու Ты же мой помощник, ты же джентльмен. А мы тох мер дитогнеры теснем, артёк мер хай тагамаш, ты джентльмен. Воркаран даже тане окнен сирели кане. Если у ма сурене химашат лав горца анум, тюцаталис ир оринаков вор хуйска, вор тагамартик. Чен матати вор иншош горц анелов. Իրանց տղամարդկությունը կորցնում են։ Շնորհակալություն Լիլիթ։ Ես կարծում եմ ամեն ինչ պարզ է, իսկ թե ինչպիսին էր, արդեն ես կմեկնաբանեմ առանձին։ Սեղանի շուրջ կարող ենք նաև չնստել, այսպես ոտի վրա կփորձենք, լավ։ Ինչու՞։ Դե որովհետև ձեզ համար չպատրաստեցիք, ես հասկանում եմ, որ չեք ուտել դուք։ Ես կպատրաստեմ, չէ, ես ինձ փոքրիկ դուր։ Լավ, պատրաստեք կհասկանանք։ Ինչ ես ընգե հայ տղամարդու հետևից, հայ տղամարդու նման տղամարդ կա, ինչ ես ուզում։ Ես բայց բան եմ ուզում։ Կամ սա խաղորդումը բան, ֆեմինիստական ինչ-որ։ Нет, ни в коем. Գենդերային բան ստացած, խաղորդում ստացած։ Չի կարա այդպես բան լինի, я не феминистка, хотя շատերը ինստենց մեկ-մեկ ասում են, բայց ни в коем случае տղամարդը միշտ տղամարդ է մնում, բայց ես նկատի ունեմ, որ մենք մեր փորձեմ տեսնեմ ինչի նման էր, էլի։ Մեր փորձի միատ իրանում։ Я с любой жертвой. Мне хата херика инс. Ты уверен? Порти шатам. Хату кунагуцунера, петолес кауганам порцем. Ага. Я же с душой делаю. Но ради честности, анкерцанам, а амегер. Я очень рада. На здоровье тебе. Шну акауцун. Лильджан. Мини армянские шаурма. Бортучики. Лилит шну акауцун. Он спасели хамерер. Мен гнацинг дук инче канелу. Ես գործ. Բաց թողեք տղամարդուն ձեր տան. Այո, անպայման. Ցտեսություն. Մեծ սիրով նորից կսպասեմ ձեզ. Ցտեսություն. Պակապակա. Դե ինչ։ Կարևորը ամեն ինչ անես սրտով։ Այդքան մի բան։ Совсем я созрел до решений притворяться устал от таких отношений натуральный во всем и таким будет ужин я добавлю его он для этого нужен кетч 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 женщина слушай мужику нужен настоящий ужин Торабика капучино Enjoy rich and creamy foam with choco granule. Torabica cappuccino. Authentic cafe experience anytime, anywhere. Բարձրակարգ եւ հատընտիր ձավարեղեն Մարանիգից, որը անկրկնելի կդարձնի ցանկացած ճաշատեսակ, փոխանցելով դրան յուրահատուկ համ, դառնալով անփոխարինելի բաղադրիչ ձեր խոհանոցում։ Ընտրյալ հատիկ, համի գաղտնիկ, Մարանիգ։ Գուրմենիա Գաստրոմարկետ, քո համեղ զամբյուղը։ Սավա, խնայեք ձեր ժամանակը, օգտագործեք բարձրորակ մաքրող միջոցներ։ Система Organic Control подтверждает безупречную природную чистоту масла Слобода. Слобода Organic Control – проверенное качество природного продукта. Ты инч, Шарман, кароге линел наев айспесин. Айсорва хамар нахатеселенка эскана, мнацек хаамцев. Цитэссюн.